Պարոն Սիմոնյան, կարող ենք համարել նախընտրական աշխատանքները, որ ձեզ մոտ ճիշտ ողջում մեկնարկել են, երեք պարոն Թորոսյանը հայտարարել, հա, որ նախընտրական աշխատանքի ղեկավարի անունը, դուք հաստատում եք այդ դրա մասին և հրաժարականի մասին, արդյոք հստակ որ կա, երբ է հրաժարական կարող Տեսեք, այո, աշխատանքները սկսվել են, մենք պատրաստվում ենք ընտրություններին, ինչպես եւ հայտարարել ենք։ Ինչ վերաբերում է կոնկրետ հստակ օրին, ես ձեզ հստակ օր չեմ կարող ասել։ Ժամանակահատվածը բոլորը գիտեն, որ այդ ժամանակահատվածում պետք է լինի, որ հնարավոր լինի հունիսի 20-ին ընտրությունները անցկացնել։ Մոտավորապես Դե ես ասացի, որ նախապատրաստական բոլոր աշխատանքները կատարվում են եւ թե տարածքային առումով, թե Երևանում մենք արդեն մեր այսպես ասած ցուցակները եւ աշխատանքները սկսել ենք։ Մարզերում այդ թե։ Պարոն Սիմոնյան, բացի այն, որ ցուցակը դախավորել են Նիկոլ Փաշինյանը, ուրիշ փոփոխություններ լինելու են, թե ոչ։ Կան նպատակամալուներ, որոնք իրենց լավ չեն պահեն, պետք է չգրկեն ցուցակներում կամ քիմիական ներկայացուցիչներ հատկապես նրան բերում են իրադարձություններից հետո։ Տեսեք, ես կարծում եմ, որ չկա պատգամավոր, որը լավ չի պահել, այնտեղ արտահայտությունը ընդհանրապես չեմ հասկանում, կամ պատգամավորներ, որոնք որ լքեցին իմ քայլը, դաշինքը, բնական է իրանց հետ այլևս աշխատելը անհնար եմ համարում, եւ նույնիսկ հիմա այսօր իրանց այստեղի աշխատանքը նույնպես համարում եմ մեղմ ասած ոչ լեգիտիմ, որովհետեւ իրենք ըստիս ընտրվել են այն ցուցակով, այն տրամաբանության մեջ, որտեղ որ Նիկոլ Փաշինյանը ղեկավար եղել, եւ մնացածը հետ կապված կարող եմ ասել, որ մեր գործընկերները մեծ մասը շարունակելու են իրենց աշխատանքը ամենայն հավանականությամբ, մի մասը կարող է գործադիրում շարունակի, բայց մեր թիմը, որը որ կուր մնաց այս ցնցումներից հետո, շարունակելու է աշխատել։ Իսկ նոր մարտիկ լինելու է, պարոն Սիմոն, մասնավորապես խոսում եմ, որ Խաչատուր Սուքերյանը կարող է ձեր ցուցակով առաջադրել։ Ես կոնկրետ որևիցե մեկի անունը չեմ կարող տալ, չեմ, բայց նաև չեմ բացառում, որ կարող են նոր մարտիկ լինել մեր ցուցակում։ Որ ինչ էլ են։ Կներեք չհասկ, ա նախ մենք որևիցե մեկս մի թև չունենք, կա մի թև, դա մեր վարչությունն է, եւ վարչությունից դուրս այդ զուտ խոսակցությունները, շահարկումները, այդ շահարկումները առաջել եմ լսել, բայց թե պատմությունը, թե գործողությունները ապացուցել են, որ դա սին հայտարարություններ են։ Ես հիշում եմ պատերազմից անմիջապես հետո այդ շահարկումները, որ Ավինյանն է վարչապետ դառնալու, հեսա Արարատն է Միրզոյան, առաջարկում էին, փորձում էին տարբեր ձևերով ելքել գտնել, որ մեզ, որպեսի մեզ մասնատեն, բայց այդ մասնատելը չի ստացվել։ Մեր ներսում ավելի քան հարթ է, ու ես միայն հպարտ եմ, որ ես ու իմ գործընկերները կարողացանք այդ ծանր հարվածից հետո, այդ որը որ մեր երկիրը ստացավ, քաղաքական առումով մենք կարողացանք ամուր մնալ։ Իսկ էլի դաշինքով եք գտնվում, թե քաղաքացիական պայմանագիր։ Ես կարծում եմ ճիշտը քաղաքացիական պայմանագիր կուսակցության անվանումով գնալն է։ Ես մի փոքր ուշացա, որ Կավազայանի հետ կապված եմ, ուզում հարցնել։ Հարցրել են, չեմ մեկնաբանում։ Ասում եմ, որ դա իշխանության կարծիքը չի, ինչպես նաև ես չեմ ծանոթ չեմ հարցազրույցին, չեմ տեսել։